Ողջույն հարգելի հայրենակիցներ, ինչպես հայտնի է, քաղաքացիական պայմանագիրը եւ իր քույր կառույցը Երևանի ավականուն նիստում թանկացրել էին քաղաքային տրանսպորտը մինչև 300 դրամ էր թանկանալու եւ մեր բոլորի պայքարի արդյունքում իջեցրեցին իբր 150, բայց դա մեզ չէր բավարարում եւ մենք շարունակել ենք պայքարը, կիրառել ենք բոլոր գործիքակազմերը եւ բոյկոտի կոչ ենք արել։ Այդ բոյկոտը կայացել է ավելի քան 60%-ով, որովհետեւ թվերը հենց դրա մասին են խոսում, ինչքան էլ իշխանությունները եւ նրանց կցված շրջանակները տարածում էին, թե իբր բոյկոտը չի կայացել, դա այդպես չէ եւ բոյկոտի կայացման մասին է վկայում այն, որ Նիկոլ Փաշինյանը հիմա համատեղ թալանի ու հանցանքի է մղում քաղաքացիական պայմանագրի արդեն պատգամավորներին ազգային ժողովի, քանի որ ներկայացրել է օրինագիծ, համաձայն որի չվճարող քաղաքացիները 15000 դրամով տուգանվելու են։ Իրենք նաև մեկ այլ օրինագիծ են ներկայացրել, համաձայն որի տրանսպորտի ուղևորը հավասարեցվել է այսպես կոչված տեղական վճարին։ Ինչու են այդպես արել, որովհետև Հայաստանի օրենսդրությամբ տեղական վճարները չեն կարող դառնալ հանրաքվեի առարկա, իսկ ինչպես հայտնի է, մենք 17000 ստորագրություն էինք հավաքել եւ քաղաքային տրանսպորտին գնին վերաբերող այլընտրանքային նախագիծ էինք ներկայացրել եւ Մայր Հայաստանը այդ 17000 ստորագրությամբ նախագծով տալիս էր հնարավորություն քաղաքացիներին, որպեսզի նրանք չվճարեն ավելի քան 100 դրամ, իսկ եթե 4 եւ ավելի անգամ են օգտվում տրանսպորտից, ապա գինը լիներ ավելի էժան։ Քաղաքային իշխանությունը նախ նիստի ընթացքում ավականու մերժել էր սկզբում այդ նախագիծը, իսկ հետո արդեն արհամարեց 17000 քաղաքացու ստորագրությունը եւ ճողոպրեց ավականու նիստերից, նույնիսկ բովանդակային քննարկման դաշտ չմտնելով այդ թեմայով։ Եվ մեր հաջորդ քայլը, ինչպես նախապես արդեն տեղեկացրել ենք, լինելու էր այն, որ մենք հավաքելու ենք արդեն երևանցիների 10%-ի ստորագրությունը, որպեսզի հարցը օրենքով սահմանված կարգով մտներ հանրաքվեի։ Իրենք վախեցան այդ հանրաքվեից եւ դրա համար էլ հիմա նախագիծ են ներկայացրել, համաձայն որի այդ հարցը չի կարող դրվել հանրաքվեի։ Մենք հիմա քաղաքացիներին եւս մեկ անգամ տեղեկացնում ենք, որ այդ ոլորտում կա 25-ից 30 միլիոն դոլար ստվերային շրջանառություն։ Նիկոլ Փաշինյանը փաստացի ինքը վերցնում է այդ թալանի պատասխանատվությունը իր վրա, ինքն է այդ թանկացման հեղինակը 150 դրամի, ինքն է այդ թալանի հիմնական շահառուն։ Եթե այդպես չէր, ուրեմն քաղաքացիական պայմանագիրը եւ իր քույր կցված կառույցը չպետք է ճողոպրեին ավականու նիստերի դահլիճից եւ պետք է բովանդակային քննարկման դաշտ մտնեն, իսկ մենք ունենք մեր պատասխանը առայն, որ այնտեղ գինը 65 դրամի սահմաններում է տատանվում։ Իրենց իսկ ներկայացրած թվերով։ Հիմա իրենք թվեր են ներկայացնում, որը օրական 200-250 հազար ուղևորահոսքի մասին է վկայում, իսկ դա խոսում է այն մասին, որ ստվերը կրկին մնում է 50 եւ ավելի տոկոս։ Այս պահին մենք ուզում ենք տեղեկացնել նաև մեր քաղաքացիներին, որ հետևեն ազգային ժողովի քննարկումներին։ Մենք կոչ ենք անում ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորներին, որպեսզի նրանք այս հարցը նույնպես հանրայնացնեն։ Այսօր, եթե չեմ սխալվում, տեղի է ունենալու ազգային ժողովում հանձնաժողովի նիստը, համաձայն որի քննարկվելու է այդ 15000 տուգանքի եւ տեղական վճար դարձնելու հարցը։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը օրինական բոլոր ճանապարհները փակում է սոցիալական այս կարևոր խնդիրը լուծելու համար։ Սա նշանակում է, որ հերթական սուտն ու կեղծիքն ու դեմագոգիան է բացահայտվում Նիկոլ Փաշինյանի։ Հիշում եք 18 թվականին ինքը ասում էր հայկական ագորայում կքննարկվեն հարցերը եւ որոշումներ կկայացվեն, այդ հրապարակում այդ դեմագոգիկ ելույթը որ ունենում էր, ինքը փաստացի հայկական ագորային ասում է ոչ, այսինքն հանրաքվեի ճանապարհը փակում է եւ դրանով իսկ ընդունում է, որ ինքը տարեկան 25-30 միլիոն դոլարի տրանսպորտի ոլորտում միայն այդ թալանի հիմնական շահառուն է,
Երկրորդ այս թալանը հենց ինքն է որոշում կայացրել, որ պետք է կյանքի կոչվի 150 դրամով, եւ երրորդը հունվարից իրենք արդեն ավելի լկտիանալու են, գնալու են նոր թանկացումների։ Օրինական ճանապարհները փակված են։ Սա նշանակում է, որ քաղաքային իշխանությունը լեգիտիմ չէ։ Մենք քաղաքային եւ համապետական մակարդակով գտնում ենք, որ պետք է լինի իշխանափոխություն, որ օրինակ մասնավորապես այն նախագիծը, որը մենք ներկայացրել ենք, կյանքի կոչվի, այլ տարբերակներ չեն թողնում այս իշխանությունները եւ սրանով իսկ այն մարդիկ հասարակության այն հատվածը, որը կարծում էր, որ առանձին վերցրած խնդիրները կարելի է լուծել, այսպես ասած, չքաղաքականացնելով հարցը, խնդիրի իշխանափոխության մակարդակի չհասցնելով, հիմա իրենք էլ կարող են համոզվել, որ նույնիսկ այս հարցերում Նիկոլ Փաշինյանը հետ քայլ չի անում եւ միայն քաղաքական փոփոխություններով հնարավոր հասնել նաեւ այս սոցիալական խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն։ Պարոն Թովանյան, մարդիկ այդ իրավագիտակցություն ունեն, որ ինչ է կատարվելու ազգային ժողովում, գիտեմ, կամ իրենք որ ստորագրահավաքի միացել են, այլևս դա, այսպես ասած, դեմ է պատնեշադնում ղեկավարությունը երկրի մարդկանց ոնց պետք է բացատրել, որովհետև արդեն մարդիկ էլ են կարծես թե համակերպել են մտքի հետ, որ 150 դրամով ու վերջ իշխանությունների հետ երկխոսությունը ասած անիմաստ է։ Տեսեք, այդ համակերպվել, որ դուք ասում եք, դա մասամբ է։ Նախ եթե համակերպված լինեին, իրանք այդ նախագիծը չէին բերի, որ 15000 դրամով դու գանային։ Շատ պարզ տրամաբանություն կա։ Մարդկանց իրավագիտակցությունը եւ իրենց սոցիալական խնդիրների պաշտպանվածության հարցը բավական լուրջ մակարդակի է եւ իրանք բոյկոտում էին։ Այդ բոյկոտի դեմ են բերել։ Ինչ վերաբերում է 17000 ստորագրությանը, 17000 ստորագրությունը չի կորել, այդ հարցը մտել է ավականին։ Ավականիում իրենք փախել են 17000 ստորագրությամբ նախագծի քննարկումից, դրանով իսկ եւս մեկ անգամ ցույց տալով, որ բոլոր այն փաստարկները, որ մենք ներկայացնում ենք տրանսպորտի գնի հետ կապված, դրանք ճիշտ են, իրենք հակափաստարկ չունեն, դրա համար էլ ասենք չմտան բովանդակային քննարկման դաշտ եւ հիմա այս ճեպտազրույցն էլ միտված է նրան, որպեսզի քաղաքացիները տեղեկանան, թե ինչ է կատարվում եւ իրենք փակում են փաստացի օրինական բոլոր ճանապարհները։ Եթե մինչ այս օրենսդրությամբ մենք արդեն պատրաստվում ենք գնալ 10% ստորագրության հավաքման ճանապարհով, հիմա իրենք ասում են, չէ, այդ հարցը չի կարող դառնա հանրաքվեի առարկա։ Շատ լավ, ուրեմն նախ քաղաքային իշխանությունը լեգիտիմ չէ եւ առնվազն Երևանում արդեն հենց հիմա պետք է գնալ արտահերթ ընտրությունների։ Իրենք վախենում են դրանից, Փարաքյարի, Գյումրիի ընտրությունները ցույց տվեցին, թե ինչի են վախենում։ Իրենք 0 են, առանց վարչական ռեսուրսի առավելագույնը կարող են հավաքել 10%, այդ առումով իշխանությանը կարելի է ասել 0, որովհետեւ ցանկացած նույնիսկ Թուրքի իշխանությունն է դա, չնայած հիմա էլ է այդպեսի, բայց այդ իշխանությունը որպես կանոն 10% ունենում է։ Հիմա դրանից ավելի իրանք չունեն։ Գյումրի Փարաքյարը ցույց տվեց, որ 20-25% վարչական ռեսուրս են կիրառում։ Հիմա նույնը Երևանում է, իրենք վախենում են դրանից, դրա համար էլ չեն խուսափում են արտահերթ ընտրություններից Երևանում։ Բայց այլընտրանք չկա, մարդիկ պետք է հասկանան, սիրելի քաղաքացիներ, մենք հիմա ձեզ ենք դիմում եւ ասում ենք, եթե ուզում եք այս թալանի դեմ առնել, դա կլինի տեղական վճար, դա կլինի ավտոկայանատեղիների կարմիր կետագծերով այդ վճարները, դա կլինի աղբանության վճար, դա կլինեն այլ վճարներ, տրանսպորտի գին եւ այլն, պետք է փոփոխություն լինի իշխանության, որպեսզի գանք օրինակ մենք կոնկրետ Մայր Հայաստանը պատրաստ է Երևան քաղաքում իշխանափոխությունից հետո եւ իշխանությունը ստանձնելուց հետո կյանքի կոչել են նախագիծը, որը մենք ներկայացրել ենք։ Տարբերություն տեղական վճարի, մեկ էլ իրենց ի սկզբանե ներկայացրած բանի հետ կապված, որ հանրակրվեին թույլ չի տալիս։ Տեսեք, իրենք ի սկզբանե որ բերել էին այդ տրանսպորտի գնի փոփոխության հարցը, այնտեղ չկար, որ փոփոխություն է կատարում տեղական վճարների մասով մեկ, այդ որոշման մեջ չկար, եւ երկրորդը ուրեմն օրենսդրությամբ սահմանված է, որ չեն կարող տեղական վճարները դրվել հանրաքվեի, այն տրամաբանությամբ, որ դա կարող ազդել բյուջեի մուտքերի եւ այլնի ծախսերի հետ կապված։ Հիմա այդ հարցով իրենք վեճ ունեն, որ սա տեղական վճար չի, տեղական վճար է։ Մենք էլ ասում ենք, ոչ տեղական վճար չի, որովհետեւ դա չի սահմանված օրենքով։ Եվ այստեղ իրենք գիտեին, որ մենք հանրաքվեի ենք գնալու։ Իսկ մենք դա բաց էինք ասել, որովհետեւ մենք քաղաքացիներին պետք է ներկայացնենք մեր ճանապարհային քարտեզը, երբ որ մենք ստորագրություն ենք հավաքում, մենք ասում ենք մարդիկ հարց են տալի, լավ է ստորագրությունը որ դրեցինք, հիմա գնի վրա կազդի, մենք իրանց ճանապարհը ցույց ենք տալիս, ասում ենք օրենքով պետք է ստորագրենք, որպես հարցը նախագիծը մտնի օրակարգ ավականու։ Եթե այնտեղ բացասական եզրակացություն ստանա, հետո մենք գնանք 10% ստորագրություն հավաքելու ճանապարհով եւ ի վերջո այդ հարցը դնենք հանրաքվեի։
Մարդիկ պետք է իմանային, չէ, ուր են մտնում եւ մենք չենք խաբել քաղաքացիներին։ Ասել ենք սա է ճանապարհը։ Դա կարծում եմ ամենաճիշտ ճանապարհն է մարդկանց կոնկրետ ցույց տալ ուղղություն։ Հիմա իրենք հասկանալով դա, որ մենք արդեն գնում ենք 10%-ի հավաքման ճանապարհով, այսինքն մոտ 90,000, 10%-ից մի փոքր ավել պետք է հավաքենք, 90,000-ի, իրենք փակել են ուղղակի այդ ճանապարհը, տեղական վճար են սահմանում օրենքի նախագծով, որ հիմա ներկայացրել են, որպեսզի կանգնեցնեն այս ամեն ինչ, այսինքն Նիկոլ Փաշինյանը դառնում է 25-ից 30 միլիոն դոլար տարեկան թալանի հիմնադիր կամ այսպես ասած հիմնական շահառու։ Հնարավոր չէ մնացած 17,000-ին, որ պետք է գումարեիք 63,000 եւս, ստորագրահավաք ան, որ իրանցից շուտ մի ոտ առաջ մնայիք։ Չէ, դա process է, դա պետք է մտնել կենտրոնական ընտրական հանձնաժողով, մի ոտ կամ երկու ոտքի խնդիր չկա, այդ նախագիծը մենք ինֆորմացիա ունենք, որ շուտվանից են դրել, իրանք ցանկացած պահ այդ նախագիծը կարող են հրատապով մտցնել եւ ասել վերջ այդ դա չի անցնելու, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողով պետք է մտնենք ձևաթղթերի մասով, հետո դա ասեն, որ նախատեսված էր օրենքով երկու մեխանիզմ կար, կամ երկամսյա ժամկետով, եթե մենք հիմք էինք ընդունում ավականու նիստի ներկայացած այն նախագիծը, որը արդեն ստորագրված էր, կամ երամսյա ժամկետի գաղափար կար, համաձայն որի մենք որպես նոր նախագիծ էինք մտցնելու նախաձեռնող խմբով։ Այսինքն sense tenants 2-3 ամիս դա տևելու էր։ Բայց հիմա այս ճանապարհն է ընտրել իշխանությունը եւ տեսեք Նիկոլ Փաշինյանը իր բոլոր հանցավոր քայլերին մասնակից է դարձնում իր բոլոր թիմակիցներին, որ հանգարց չթաթախված մարդ չմնա։ Դա կլինի Արցախի հետ կապված, անվտանգության հետ կապված, մյուս հարցերի հետ կապված, հիմա էլ ինքը հանցակից է դարձնում իր թիմակիցներին, ասում է դուք էլ եկեք այդ տուգանքի որոշում ընդունեք, այսինքն տրանսպորտի գնի թանկացնողը իրենք են, ինքն է, բայց արդեն ազգային ժողովին էլ է կեղտոտում այս process-ի մեջ։ Իսկ սա իր մոտեցումն է հիմնական։ Ինչպես է փորձելու պայքարել տուգանքի դեմ, այսինքն որ քաղաքացիների ճանաչելով Տուգանքի դեմ պայքար, եթե իրենք օրենքով ընդունեցին արդեն փաստորեն օրինական բոլոր հնարավոր ճանապարհները փակում են, այստեղ արդեն մնում է մի հարց, բոլորս լծվենք այն գործին, որ արդեն պետք է իշխանությունը փոխել։ Մեզ համար դա պազարի սկզբան է, քաղաքացիների ավելի լայն շերտի համար դա հիմա ավելի շատ պարզ կլինի եւ այն նախագիծը, որը մենք ներկայացրել ենք, հնարավոր է կյանքի կոչել միայն այն պարագայում, երբ որ նոր իշխանություն կլինի Երևանում։ նորից դուրս են գալու փողոց։ Մենք տրանսպորտի հետ կապված կոնկրետ բոյկոտի մասով փողոց դուրս չենք եկել։ Մենք կոչ ենք արել եւ քաղաքացիները ընդառաջ են գնացել մեր կոչին եւ բոյկոտել են եւ ավելի քան 60% այդ բոյկոտը կա, դրա համար է տուգանքի խնդիր են դրել։ Այս պահին բոյկոտը շարունակվում է իհարկե, քանի դեռ այդ օրենք կոչվածը չի ընդունվել, հետագա գործողությունները արդեն կերել են։ Եկեք տարբերությունը կասեք տեղական վճարների ու հենց այս պահին գործողի վերաբերյալ։ Այս պահին դա կոչվում է ուղղված, տրանսպորտի ուղղված։ Իրենք դա մտցնում են տեղական։ Իրենք դա մտցնում են տեղական վճարի տակ։ Օրենքի նախագծում հենց այդպես է գրված է տեղական վճար եւ այլն, այսինքն որ հետո 5 ստեղծեն, ասեն չէ, սա չի կարող դրվել հանրակրվեի։ Տեսեք, կարգը հանրակրվեի հետեւյալն է։ Դու դիմում ես կենտրոնական ընտրական հանձնաժողով, ստանում ես ձևաթղթերը, այդ թաղապետարաններում բացում են կետերը, դու գնում ես հանրակրվեի։ Որից հետո այդ ստորագրություններով այդ թուղթը արդեն ուղարկվում է կենտրոնական ընտրական հանձնաժողով, որը պետք է ստուգի այդ ստորագրությունները եւ այլն եւ ուղարկի քաղաքապետարան։ Քաղաքապետը ինքն է այդ դեպքում ըստ օրենքի որոշում կայացնում նշանակել հանրակրվեի։ Եվ ինքը այդ օրենսդրությունը այնպես են գրել, որ կարող է որոշել նաև չանցկացնել, եթե ինքը օրինակ պարզի, որ դա տեղական վճար է, կամ համարի, որ դրա համար ֆինանսավորում չի ստացել, կամ համարի, որ դա չի կարելի դնել հանրակրվեի։ Այսինքն այդտեղ էլ էինք վեճ ունենալու հաստատ, դատական վեճ ունենալու էինք, բայց հիմա իրանք այն գլխից են փակել, որովհետև հասկանում են, որ հասարակությունը, այո, զանգվածաբար մերժելու էր իրենց նախագիծը մոտեցումը եւ մեր նախագծին կողմ էր քվեարկելու, դրա համար էլ այդպես արեցին։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ բոլոր հարցերը քաղաքական հարցության վրա են լուծվելու։ Շնորհակալություն։ Ես մի բան էլ տեղեկացնեմ ուղղակի, գիտեք, որ Մայր Հայաստանը դատական վեճ ուներ ավտոկայանատեղիների հետ կապված կարմիր կետագծերի, այստեղ էլ մանրժուլիկությամբ են զբաղված եւ աշպարարությամբ են զբաղված իշխանությունները, կոնկրետ պատշաճ պատասխաններ չեն ուղարկում, անընդհատ այնպես են անում, որ հետաձգվի այդ դատական որոշում կայացնելը, բայց այս գործընթացի հետ էլ արդեն գալիս ենք ոնց որ եզրափակիչ փուլ եւ մենք լրացուցիչ կտեղեկացնենք, ինչպես հայտնի է, առաջին ատյանում մենք
դատը շահել ենք, իրենք վերաքննիչ են դիմել, վերաքննիչը չի ընդունել իրենց բողոքը, որովհետև պատշաճ ձևով չի ներկայացվի, հիմա հարցը վճռաբեկ դատարանի տիրույթում է, եւ այս մասով հիմա մենք սպասում ենք որոշման, անընդհատ հետաձգում են, բայց այստեղ էլ տեսեք, էլի թալանը համատեղ իրականացվում է քաղաքապետարանի եւ այս ամենը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ է տեղ ունենում, ինձ համար պարզ է, մեր համար պարզ է շատ վաղուց, ուղղակի հասարակությունը հիմա պետք է տեսնի, թե կոնկրետ Նիկոլ Փաշինյանը այդ որ թալան չի լինելու, ոչ մեկ չի պլստալու եւ այլն, թիվ 1 թալան չինել է ինքը, առայժմ չպլստացողնել է ինքը, բայց ի վերջո չի պլստա։ Շնորհակալություն։